Պարտանյութի թանկացումը Շիրակցի ֆերմերներին փողոց է դուրս բերել։ Քաղաքացիները փակել են Երևան-Գյումրի ճանապարհը Ազատանի հատվածում ստեղծելով մեքենաների կուտակում։ Պահանջենոր մեքիջում սուբսիդավորեն հարցնելիս բռնածա բանկն են։ Տանի կողենք բանկը, հետև ինչով հարցնեին բանկից։ Կայանանք տանք մեր հողին, հողը մեզի, մենք կայանանք մեր տունը, մեր ազգը, մեր երկիրը, կայանանք ապահովենք մաքուր սանունդով, որտեղից բերած կասկածելի սանունդները չմտնի Հայաստան։ Ազատանցի հողագործ Սերյան Ոսկանյանը նշում է, իրեն հայտնի է, որ պետությունը մշակել է աջակցության ծրագիր, սակայն այն փոքր տնտեսություն ունեցողների համար է, ինքը և իր նման հողագործները դրանից օգտվել չեն կարող, որովհետև ունեն մեծ տնտեսություններ։ Արդյունքում պարտանյութը կգնեն անցած տարվա գնից 3 անգամ թանկ։ Մեծ տնտեսությունների համար խոսք չկա սուբսիդավորման, այսինքն մեծ տնտեսությունները դժվարելու են։ Մեծ տնտեսություններում ծախսը ավելի շատ է, մշակությունը ավելի շատ է, դե ասում են, մենք էլ ենք ասում, ռազմավարական մեծ նշանակություն ունի գյուղատնտեսությունը, ընդհանուր պետության երկրի հաց է սարդադրում, սորեն կարտոշկա, եթե թանկ եղավ, աշունը մենք էլ ստիպված ենք թանկ վաճառելու մեր բերքը։ Կառավարության վերջին նիստում էկոնոմիկայի նախարարն ասել էր, որ պարտանյութի գնի շեշտակի բարձրացման հետևանքով փոքր ֆերմերները հայտնվել են խոցելի կարգավիճակում։ Հենց այդ պատճառով այս տարի կիրականացվի սուբսիդավորման ծրագիր։ Մեկ շահառուի հաշվով պարտանյութ կտրամադրվի առավելագույնը 3 հեկտար հողատարածքում մշակություն իրականացնելու համար։ Ծրագիրն իրականացվելու է շահառուներին վաճառվող պարտանյութի գնի 50% չափով սուբսիդավորմամբ կամ փոխհատուցմամբ, բայց ոչ ավելի քան 50 կիլոգրամ քաշով 1 պարկ պարտենյութի հաշվով 9000 դրամը։ Պարտանյութերի ներկրում չի իրականացվել, արժեքների մասին, կնագոյացման մասին այս պահին վաղ է խոսել, բայց նախնական հաշվարկներով և կանխատեսումներով 18000 դրամը չի գերազանցելու և գյուղացին վճարելու է 9000 դրամ։ Պարտանյութի մասով ազատ օրգանի մասով 1 հեկտարի դիմացի մինչև 500 կիլոգրամ, ֆոսֆորականի մասով 400 և կալիումականի մասով 300 կիլոգրամ։ Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության վարչության պետ Ռոման Համայակյանի խոսքով ծրագրի նպատակն է խթանել գյուղացիական փոքր տնտեսությունների գործունեությունը։ Իսկ մեծ տնտեսությունները իրենց ներուժի հաշվին հնարավորություն կունենան ծախսերը հոգալ։ Մատակարարների ցանկը կհրապարակվի առաջիկա օրերին, այս ընթացքում համայնքների ղեկավարները պետք է հավաքագրեն պարտանյութ ցանկացող հողագործների ցանկը։ Դիմում են ազնագրով, հողի սեփականության վկայականով կամ եթե վարձակալություն է վարձակալության պայմանագրով, եթե դրանք էլ արկա չեն, համայնքի ղեկավարի կամ վարչական ղեկավարի կողմից հողի փաստացի տիրապետումը հավաստող տեղեկանքով։ Համայնքներում պարտանյութի սուբսիդավորման ծրագրի մասնակցության փաստաթղթերը կընդունվեն մինչև մարտի 21-ը։ Գուրգինյան, Խանովանիսյան, Էպիկենտրոն։